Ծանր զրույց է սպասվում, զրուցակիցս սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանն է, ողջույն Կարեն։ Ողջույն Դավիթ, ինչի ծանր։ Հոգևոր աշխարհիկ իշխանությունները բախվել են, մենք աշխատանքային օրվա ընթացքում միշտ փորձում ենք պատմական ակնարկներով գնալ, թե էլ որտեղ և ինչ իրավիճակում է նման բան տեղի ունեցել, քանի որ սա հիմնական թեման է, դրա համար եմ սրանից սկսում, ով է վերջին արդյունքում հաղթելու այս հոգևոր աշխարհիկ բախման պատերազմում։ Աշխարհիկ միշտ։ Դե ասենք ինստիտուցիոնալ առումով հոգևոր ինստիտուտները եթե միջնադարում կատարում էին քրեական օրենսգրքի գործառույթներ, այսինքն նրանք ասում էին չի կարելի, այդ պատվիրանները չի կարելի ներներ։ Աշխարհիկ իշխանությունները չէր կարողանում բոլորին հետևել։ Գյուղացիներին բաներին չգողանալու, բան չշնանալու թեման եկեղեցիներ լուծում։ Հիմա արդեն ամեն ինչ կա, քրեական օրենսգիրքը կա, քաղաքացիական օրենսգիրքը կա, եկեղեցու մեծ հաշվով եկեղեցիներին բոլոր հոգևոր բաներին, հա, մնացել է ինչ-որ պատմական ժառանգություն, հարգանք, որը բավականին բարդ է ընկալել են մարդկանց, ովքեր ներսում են այդ ինստիտուտների և իրանք պահանջում են իշխանության իրանց կտորը, տարբեր կերպ, մենք տարբեր երկրներում, տարբեր դրսևորում ենք տեսնում, մենք տեսնում ենք, հլա Հայաստանը թողենք, հա, որպեսզի էմոցիոնալ բան չլինի, մենք տեսնում ենք Իրանում, իսլամական հեղափոխություն, մենք տեսնում ենք Իսրայելում, ռաբբեների ճնշում, որոնց հաշվին, որ իրանք նույնիսկ քաղաքացիություն են տրամադրում բացառապես կրոնական բաներով։ Մենք տեսնում ենք, բայց չգիտենք ինչա կատարվում, ասենք երկրներում, որոնց կրոնների մասին մենք տեղյակ չենք, մեծ հաշվով, հա։ Եթե վերադառնանք, բացառապես բախտ է բերել կաթոլիկների, որովհետև կա Վատիկան, որտեղ իրանք պետություն են, և իրանք իրանցով բավարարված ինքնաբավ և ներքին զարգացումը, ներքին ռեսուրսները պետության զարգացման համար օգտագործելով, դրա համար դեպի դուրս կաթոլիկ աշխարհը շատ վաղուց պատերազմներ կամ կոնֆլիկտներ չունի, ինքը իր ներսում։ Ինչ պատմամշակութային համամարտկային ժառանգություն է դարձել էլի կաթոլիկ եկեղեցին այս պարագայում դրա համար։ Ինքը չէ, ինքը շատ ավելի ազդեցիկ է, քան բոլոր մնացածը, որովհետև հա, ինքը իր պետությունը որ ստեղծեց, ինքը եկավ այն ինչ որ ասում եմ աշխարհիկը հաղթեց, ընտեղել աշխարհիկը հաղթեց։ Խոշոր հաշվով։ Հա, դա միակ եկեղեցին էր, որը որ հոգևոր առաջնորդություն էր վերցրել, բայց ընդեղել աշխարհիկը հաղթեց եւ իրանք եկան մտան այնպիսի մի սենց լավ չի հնչում, բայց ռեսուրսով աշխարհիկը, որ բոլոր մնացած պետություններից իրանցից հազարաններով մեծ տարածքով, մարդկանակով, բանակով, մանով։ Բայց մի բանը հաշվի առնենք, էլի։ Ախր իրանք գնացին աշխարհիկ համակարգի կառավարման ճանապարհով։ Ամեն դեպքում Վատիկանը պետություն է։ Այսինքն, սա հոգևոր հիմքով աշխարհիկ պետություն է։ Այդ եմ ասում, իրանք դրա հաշվին հաղթեցին։ Ես մի բան եմ ուզում ուղղակի հիշեցնեմ, 41 թե 42 թվականին, որ Հռոմի Պապը Ստալինին ինչ-որ բաներ հատածեր տվել, Ստալինի պատասխանը ասում է, Հռոմի Պապը քանի դիվիզիա ունի, այդքանով սովետական պատմությունը կանգնում է, բայց ասում են, որ պատասխանել են քանի։ Դրանից հետո է, որ Ստալինի հրամանով եկեղեցիները վերականգնվել են, որոնք չկային, իր եկեղեցին։ Ինչ եմ ես հարցով բացում, որովհետև ամեն դեպքում այստեղ պարակված իրավիճակը հասարակության մեջ, ես օրինակ հարցում անցկացրեցի, շուրջ 300,000 մարդու շրջանում, 5000 շուրջ 300,000 մարդու իմ ալիքի հետևորդների շրջանում, շուրջ 5000 հոգի մասնակցեց հարցման, արդյոք ցանկանում եք որ Գարեգին բան հեռանկաթողիկոսի գահից պարզ հարց եմ տվել, ես ներողություն եմ խնդրում իհարկե որ մասնագիտական հարցեր չեմ գրում, ես մի քիչ լրագրողական եմ գրում, հարցը շատ պարզ էր, այո ցանկանում եմ պատասխանել է հարցվածների 53%-ը, հեռանա բայց ոչ Փաշինյանի ձեռքով 27%-ը, ոչ չեմ ցանկանում որ հեռանա պատասխանել 15%-ը, դժվարացել է պատասխանել 5%-ը։ Հիմա արդարացված է, քեզ ես այդ պատասխանը Արշավ ասեմ, պատասխանները չէ։ Ես ամեն դեպքում որոշակի վերաբերմունք ունեմ, որ ինձ ամեն դեպքում ինձ չի թվում, որ ինքը այդ հետազոտությունն իշխանությունները այս նման հետազոտություն են արել, չեն անում, կարծում ես։ Ստացված բոլոր հետազոտությունները, որոնք հասանելի են, ցույց են տալիս, որ եկեղեցու ազդեցությունը չէ, իհարկե վարկանիշը իրանք ինչ-որ տարբեր ձևերով են չափում, տարբեր անուն են դրան կպցնում, բայց վստահելիության բանը շատ բարձր է եղել եկեղեցուն։ Եղել, հա,
նու վերջերս չի անցկացվել, չգիտեմ, վերջերս ասած 1 տարի։ Ինքը բարձր է եւ երբեք հարց չի եղել կաթողիկոսի կոնկրետ բանի, որտեղ ի վերջո ինքը ընդամենը պաշտոն է։ Իդեպ կառույց թե անհատ, որտեղ եկեղեցու ազդեցությունը կամ այդ հարցը որ տվել ես անհատի վրայով։ Անհատի մասով։ Հիմա այստեղ այդ հարցումներին քո իմացած արդեն քո բազային եղած հարցումներին գնալով խոսք կառույցի նկատմամբ վստահության նվերում թե անհատի։ Չէ, կառույցի։ Այսինքն սա ամեն դեպքում այդ պատմամշակութային ժառանգության հիշողության արդյունքն է, որ այդքով ամեն ինչ որ բարոյական բան, ամեն ինչ որ ծեսեր, ավանդույթներ, բաներ, որոնք ամենօրյա կյանքում Հայաստանում հանդիպում են, այսինքն մարդիկ տենց պարզ է, ինքը ինչ որ տենց կառուցվածքային կարևոր մաս է հասարակության ազգի։ Ինչ վերաբերվում անհատին, դե չգիտեմ, կոնկրետ իմ վերաբերմունքը այդ անհատին բազմիցս ասել եմ։ Մարդը պատերազմի ժամանակ ռազմական հանցագործիչ շքանշան ստացել երկրորդ աստիճանի Հռոմի պապին հավասար մարդը ինչ որ չստացված պոլկովնիկից երկրորդ աստիճանի ինչ որ շքանշան ստացել։ Հիմա արդարացված է։ Որ հանում են, հա, իհարկե։ Հաշու արդարացված է որ հանում են, որն է դա ախր չեն էլ հանել է։ Ինձ մոտ էս բանը ինձ մոտ գալիս է հարց ինչքան երես ունես որ մնում ես դրանից հետո որովհետև տարբեր բաներ կան հա հարցադրումներ կան դու կարաս գնաս խնդրես ասես դուրս արի կարաս ինչ որ բանից ինչքան անել ես պետք է լինես դրանից հետո որ տենց անես 26 տարի կանեն 26 տարի դե հոկտեմբերի 27-99 թվական այսօրվա պես հիշում 26 տարի շարունակ դու արթնանում ես իբրև կաթողիկոս դու արթնանում ես իբրև Հայաստանի համայն հայության հոգևոր առաջնորդ դժվար է հեռանալ անգամ 7 տարի իշխանավարած Նիկոլ Փաշինյանի համար է խոշոր հաշվով դժվար է հեռանալ պաշտոնից ու մնաց 26-ամյա հոգևոր իշխանություն ունեցած Գարեգին II-ի հա բայց Նիկոլ Փաշինյանի հեռանալը կասկածի չի դրվում կասկածի տակ չի դրվում նույնիսկ Նիկոլ Փաշինյանի կողմից ասում տարբեր ձևեր ասում ասում ուզում եք հեղաշրջում արեք թե ինչ որ ընտրություններ անեք բան վերջը կգնա սրանը ցմահ կառավարում է եւ ցմահ կառավարման առավելությունն են, հա, որ դու երկարաժամկետ պլաներ կարաս ունենաս եւ այդ պլաները իրականացնես, եւ քեզ ոչ մեկ ոչ մի բանով չի կարա առավել եւս հայ-ագրոկելական եկեղեցու տեսանկյունից թե ունեցվածքի, թե ազդեցության, թե բարոյական հենքի, որ ինքը ուներ ազգի մեջ, իրան այդպես բան չէր, էլի դժվար էր բավականին, բայց իրան ինչ որ իրականությունը ստիպելա, որ ինքը այնպեսին դառնա, ինչպեսին ինքը կա, որ ինքը իրականությունն է ստիպել որ ինքը 44-օրյա պատերազմի ժամանակ ձեն չհանի, որ ինքը հոկտեմբերի 27-ից հետո ընտրված ձեն չհանի, որ ինքը Քոչարյանի վաղ փողոցներում ծեծու ջարդի ժամանակ ձեն չհանի, որ ինքը ոչ բան չանի, որ ինքը ասենք, ոչ իդեպ այդ հարցը շատ են տալիս, ասում են, լավ, եթե համայն հայության հոգևոր առաջնորդն է Գետ մեկ ուղերձով ունակ չէ դիմել ժողովրդին, օգնություն խնդրելով, այսինքն այդ երես չունենալու մասին է խոսքը իրական։ Դե իրականում են զանգերը ղողանջեր, չէ, գնացին երաժողովուրդը։ Ճիշտ է, 44 օրերի ժամանակ չղողանջեցին, այս դեպքում 44 օրերի ժամանակ ինքը կարող խաչակրած արշավանք հայտարարել ու կգային արդեն։ Պարապեին։ Բան չկար, աչերի բաններ բարձրացումներ սաղ աշխարհում։ Այդ ավանդական աչ քրիստոնյա շարժումների բարձրացումներ, այդ կովիդ, որտեղ թե որ մարդիկ պարապեին բան չունեին անելու, նստած կարդում բանին անում էր, որ նայեք 20 թվականի ինչ ֆիլմեր, սերիալներ, բաներ, հա, ասենց ինչ-որ բաներ, այսինքն եթե ինքը խաչակրած արշավանք հայտարարեր, ինչ ինքը կարող աներ։ Իրանք կգային։ Այսինքն ինքը որ աներ, Ֆրանցիսկոսը պետք է գորար Վատիկանից չեմի գնացեք, բայց դա էլ թեմա է, ոնց կարող Ռոմի պապը ասի, չէ, քրիստոնյա ամենահին քրիստոնյա ազգին ոչնչացնում են։ Ինքն էլ այնտեղ գնացել է ուխտակնացել, հա։ Ազգ չի ժողովրդա խնդրում։ Դե տերմինավորության մեջ ազգ չէ ժողովուրդ։ Խի։ Ժողովուրդ։ Չէ, ժողովուրդ։ Մարդունակ, պաշտպանունակ։ Հա, ժողովուրդ ազգ։ Հա, այդ կտրվածքը չէ, դե ժողովուրդը այդ ամբողջ տերմինները ճիշտ օգտագործել։ Այո, ժողովուրդը այդ ամբողջ բնակչությունն ազգը դա էթնիկ պատկանելությունն է։ Մեզ էթնիկ պատկանելության համար էին ոչնչացնում։ Ոչ թե տեղ տարած։ Դրա համար գնում ենք իդեպ։ Սա էլ է շատ հետաքրքիր, որովհետև շատ դեպքերում մարդիկ սկսում են այլևս չտարբերել տերմինավորության մեջ նկատած կլինեք մտել է անգամ այս հայաստանցի տերմինը,
Դա հիմարություն որ ռուսաստանցու եւ ամերիկացու ձևաչափի ինչ որ բան էլի, այսինքն պարտադիր չէ էթնիկ պատկանելությունը այլևս նշանակություն չունի, բնակության վայրի նշանակություն ունի։ Հիմա սա ինչի համար է արվում, որովհետեւ սրա հետ են խառնում նաեւ այո արշավ եկեղեցու դեմ, ինքնություն եւ այլն եւ այլն։ Մոնոէթնիզմի դեմ պայքար, որովհետեւ մենք փոքր ժողովուրդ լինելով պիտի մի քիչ ազգայնական լինենք պահպանվելու համար նման գաղափարներ եւս հնչում են։ Հիմա այս տերմինաբանության փոփոխություններ, որովհետեւ շատ բան է փոխվել։ Հայոց, Հայաստան, ազգային, պետական, ինչով է սա պայմանավորված։ Որ սա ավելի հասկանալի լինի նախ մեր հեռուստադիտողի համար։ Տերմինաբանությունը ինչ նշանակություն ունի պետության համար։ Պետության համար նշանակություն ունի վերընտրվելու տեսանկյունից։ Ինքը պրոպագանդիստական գործիք է։ Պետականության համար լրիվ այլ թեմա է։ Հայաստանցի դա նշանակում է ըստ Նիկոլ Փաշինյանի մարդիկ ովքեր պետք է Արարատի փոխարեն սիրեն Արագածը, բայց ինքը Արագածի պատկերը որ դրել է պատին իր մոտ կառավարությունը։ Միշտ ինձ այդ հարցը հետաքրքրել է, ինչի է այդ ռակուրսից Արագածը Հայաստանի, ասենք 4 մարզի մեջտեղն է։ Սպիտակից ինքը ուրիշ տեսք ունի։ Ես չեմ նկատի, որ մասից է դրել։ Երևանից է դրած։ Այսինքն, բայց որ գնում ես դեպի այն կողմ, հա, ասենք Թալինից ուրիշ տեսք։ Ապարանից ուրիշ տեսան։ Ապարանից ինքը ընդհանրապես չի երևում, որտեղ գրեթե ոտի տակ է։ Այսինքն, sense շուտ բաներ կա, ինչի հա, էդ էլ է թերի։ Ինչպես միշտ թերի է, դիլետանտության դրսևորումը։ Ես հասկանում եմ որտեղից է, իրան թվում է, որ իրոք թվում է, որ այդ ազգայնական այդ բաները խնդիրների հիմնական արմատն են եւ աղբյուրը, որը մենք ունենք։ Այդ որ ասում է խաղաղության մեջ չենք ապրում, բան ինքը հիմարություն է խոսում։ Ինքը չգիտի, որ այդ Արարատի կամ Սիփանի կամ Խուստուփի կամ նույն Արագածի, բայց այդ Արագածոտնի ժողովրդի համար այդ ամեն մի կոմպոնենտը իրանք բոլորով միասին գալիս դառնում են, ասենք Այաս կամ Կորիկոս, բայց դա պահպանության բունն է, այսինքն դա ներքին ինքնապահպան Արարատը ֆիզիկապես հասանելի չի երևի, չնայած ինձ օրինակ Նիդերլանդներից մարդիկ Արարատի գագաթային բարձրացը քար էին բերել, մենք գիտենք որ սիրում ենք տենց բաներ բերել, քեզ հասանելի է, ինձ հասանելի է տենց որ պասմա շատ եմ ներվում, վերստում դայում խոսք բան չի, բայց խնդիրը որն է, կա այնպիսի մի դիրքորոշում ընդհանրապես պլանավորման մեջ, երբ որ նպատակ ես դնում, նպատակը պետք է լինի անհասանելի ես կյանքի ընթացքում, որպեսզի դու չշեղվես երբեք։ Այսինքն, երբ որ դու դնում ես բիզնեսի նպատակ, դու օրինակ ստեղ փոքր բիզնես ես դնում, բայց բիզնեսի նպատակը դնում ես, որ Նյու Յորքի ֆոնդային բորսայում լիստինգ անցնես։ Դու կարող ես ասենք լինի վաղը, եթե բախտդ բերի, բայց կարող է լինի, ասենք, եթե ճիշտ կառուցես քո բիզնեսը, կարող է թորդ կարողանա, բայց իմաստը այն է, որ նպատակը պետք է լինի իրոք նպատակ։ Եվ այս պարագայում Նիկոլ Փաշինյանի նպատակը ճշմարիտ չի, տես։ Չէ, Նիկոլ Փաշինյանի նպատակը նայ, երբ որ դու փոքր տարածք ունես, իրան պաշտպանելու միակ ձևը, ասում ես, դեմ ինչ քալակ եմ վերում, բայց դե ամեն դեպքում դա նախահարցակ լինելն է։ Այսինքն մարտունակ լինել։ Նաև։ Ոչ թե պաշտպանունակ։ Ու կարաս մարդ չտաս, կարաս ինտրիգներով այդ հարցը լուծես։ Բնական է։ Պարտադիր չի ցույց տաս, որ դու ես բանանում, օրինակ Ադրբեջանում ժողովրդավարական հեղափոխություն անում։ Բայց ասենք լուրջ դեմքով նստես ասես մենք ողջունում ենք այդ բանը, մենք շատ մտահոգ ենք, բայց ամեն դեպքում այդ իդեալական վարիանտն եմ ասում, դու պետք է նախահարցակ լինես, դու որ ասում ես Սիփանը իմն է, Սիփանից այս կողմ ինչ կա, արդեն կասկածի դեմ չի։ Դու ստիպում ես, որ ինքը կենտրոնանա Սիփանի վրա։ Իդեպ այս համատեքստում շատ կարևոր հարց։ Ավելի կարևոր է Արցախը Հայաստանի համար, թե Հայաստանը Արցախի։ Բոլոր առումներով, դիվանագիտական, քաղաքական, տնտեսական, ռազմական։ Նորից հարցը դուր։ Ավելի կարևոր է Արցախը Հայաստանի համար, թե Հայաստանը Արցախի։ Չէ, Հայաստանը Արցախի։ Ինչու։ Նոր բացատրեցի, որտեվ կոպիտ ասած Հայաստանը ուզում է ստեղից մինչև Կորիկոս, մինչև Այաս, մինչև ասենք։ Իսկ եթե Արցախը հանում ենք մնում է 42 կիլոմետրանոց ուղիղ գծով ճանապարհ կտրելու Հայաստանը։ Այդ տակտիկա է մարտավարությունը, ռազմավարական տեսանկյունից կապ չունի։ Արցախով թե առանց։ Ասենք մեծ բանով 80 կիլոմետր այդ, հարավային պաշտպանական շրջանը, որը եղել է, գիտես ինչ, այնտեղ անցնելը
80 թե 42 մեծ պատերազմի ժամանակ թեման չի։ Մարտունակությունը քո 42 կամ 80 կիլոմետրի վրա չի։ Ուկրաինան նայ։ Հասել էին մինչև Կիև առաջի շաբաթները։ Կիևի մեջ էին։ Կիևի մեջը դրագներ աշխատել են ռուսական, ես գիտեմ։ Ну կապային գիտենք էլ ասեմ, բան չի, բայց դուրս եկան, որովհետև ուրիշ տեղ էր, որովհետև ուկրաինացիների տեղը այդ պահին ինչ որ տումբլեր միացավ ու իրանք հասկացան, որ իրանք ավելի շուտ այն թաթար մոնղոլները որ եկել են եւ իրանք լրիվ տարբեր են, որ սրանք կազակ են, իսկ նրանք հրամանին ենթարկվող հորդ շատ բան դրսևորվեց։ Ես այդ կադրերը տեսա, երևի առաջի անգամ աչքովս ընկավ մեր դեսպանատը։ Բայց դա այդ պատին դեմ տվածի տարբերակն է, իսկ թվում է շատ ժողովրդների մոտ այդ բանը կաշ։ Հեսա ասեմ կտեսնես, որ չէ, գիտես ինչ արեցին։ Մարտի 1-ն էր թե 2-ը բերեցին բեռնատարներով ավտոմատներ ու ցինկեր բաժանեցին, փողոցում կանգնում բացում բաժանում։ Հացի պես շփոթում էին, իշում տեսնում։ Որ այդ կազացկի բանն է, այդ պակազաչիլից։ Այդ Զապորոժսկի կազակի թեման է, որ ես ինքը զենքը վերցրեց չգնաց խանութ կտրելու։ Մեր մոտ ինչ մոբի մասին պատմություններ կան տխուր, մեկ բանակի տղեկը պատմում են էլ 44-ի ժամանակ։ Դրա համար եմ ասում, որ մեզ մոտ զենք բաժանես, չգիտես ինչով կպրծնի։ Ցավոք սրտի։ Մեր մոտ այդ հայդուկական բան, այդ շարժումը չկա։ Ավելի կոնֆորմիստ։ Իսկ դա գաղափարական հենքի բացակայության մասին, որովհետև հետ վերադառնալով էլի, քանի որ 5 տարի առաջվա դեպքերը ոնց որ այսօր բոլորիս աչքի առաջ են գալիս։ Այն սկզբնական փուլում շատ մեծ էր ակտիվությունը, բոլորի մոտ այդ հաղթական տրամադրություններ, որովհետև հիշում էին դեռևս պատմությունները 94-ի երադադարից, դրանից առաջ մարտական գործողություններից, նոր տարածքներ վերցնելու եւ այլն, բայց դա ավելի շատ կրկին ձևի մասին էր, քան բովանդակության, այսինքն մարդիկ հա գնում էին, կուտակվում էին վայնկոմատների մոտ, բայց շատ դեպքերում պարզապես սկզբունքով հա դե ես քարորիայի պես ասա միևնույնն է 4 օր հետո վերջանա, բայց զատուկ ասենք որ գնացել ենք։ Այդ գաղափարական հենքը ու երբ որ հասնում էին տեղ, բախի մեր պատրոնները չկան, մեր սաղավարտները չկան, մեր էսը իրականում ռազմական գործողությունների ժամանակ միշտ չէ, որ քեզ պատրաստված կարող է տանել, որովհետև դա հատուկ իրավիճակ է ու դու չպիտի ակնկալես, որ քեզ այնտեղ ելակով պիտի դիմավորեն։ Բայց ուզում եմ գաղափարական հիմքի մասին խոսենք, էլի։ Արդյոք 94-ի հրադադարից հետո այդ ծառն էլա ծուռ աճել։ Արդյոք գաղափարական հիմքը հրադադարի հաղթանակի մատուցվել է հասարակությանը նենց, որ վերջնարդյունքում այն տղերքը, որոնք հասել են օրինակ առաջնակի Ջաբրայիլ, ենթադրել են, որ այնտեղ իրենք պիտի լինեն տոմոհավքների, Աբրամսների եւ այլների պաշտպանության ներքո ու իրենց պետքա լինելու պարզապես կանգնել էսպես ու սպասել, թե երբ են ադրբեջանական զորքերը ինքնուրույն կոտորվելու։ Գաղափարական հիմքը ճիշտ է դրված եղել, թե չի եղել առհասարակ։ Չէ, եթե ջրական իմաստն ենք խոսում, չէ, այնտեղ ուրիշ բան է, ուրիշ թեմա է եղել։ Պայմանական ջրական։ Այդ պայմանական ջրական, որտեղ մի քանի ուղղություն է եղել, այնտեղ ներքև ոշ շատ բան գիտես, ասма քիչ խոսա, լավ։ Գաղափարական հիմք տեղի դրած է եղել սխալ, որովհետև գաղափարական հիմք դրված չի եղել։ 94-ին ես առաջի կուրս էի։ Երբ որ հրադադարը ստորագրվեց, զինադադարը։ Դրանից հետո մենք չգիտենք ինչի համար է դա։ Ասել է թե չգիտենք։ Տեղեկատվություն չկար։ Չէ, դրա համար չի խոսքը։ Դե այդ առաջի տարիներ, որ բան տալոնով հացը վերացավ ու լույսը սկսեցին նսին գոնե 8 ժամ տալ թե 10, չեմ հիշում։ Հարցը այնա, որ չկար այդ սաղ գիտենք հաղթանակը ոնց է նշվում, դե սովետական միությունը վարեր հիշողությունները, ոչ մի նման բան չկար։ Այս հաղթանակի զգացողություն չկար։ Ինչի։ Ես դժվար հիշեմ, որովհետև դու առաջին կուրս էիր, ես 3 տարեկան։ Հա, չկար, դե որովհետև նախ կենցաղը նույնիսկ մեզ էր խեղդում մեր ծնողներին չասած, հետո պատերազմից հետո սկսում ես հաշվել ով չեկավ։ Ամեն մի բանը կա էլի, ամեն մի օջախ, տենց ամեն մեծ կիսմոտ լիքը մարդ կար, որ չվերադարձավ։ Շունչ քաշելու թեմա է։ Կար ցանկություն, որ դա դառնա խաղաղություն, բայց
այդ ինչ որ շրջանակ կար երևի որի մեջ այդ էյֆորիան կար, մեր մեջ չկար, այտենց ինչ ստորակետով անցավ։ Այսինքն ամեն դեպքում կենտրոնում Երևանում դա չի զգացվել։ Այդ չէ, չկար այդ երագույն դրոշներ, հրավառություններ, չգիտեմ ինչ որ հատուկ նշել հետո որ օրն է ստորագրվել այդ փաստաթուղթը, ոչ մեկ չգիտի, այսին, որ օրը։ Այսինքն ինչ որ մի կերպ պետք է ֆիքսվեր, չէ՞։ Այսինքն դա ամեն դեպքում դա տեխնիկական ստորագրում է եղել, բավականաբար դրա համար չի նշվել, էլի, դա տեխնիկական խնդիր է։ Այո, որովհետև դա եղել է հրադադար։ Դու նույն կերպ համարում ես, որ մենք երբեք խաղաղության մեջ չենք ապրել եւ ահա այդ բաղձալի պահը եկել է խաղաղության ու իրոք խաղաղության զգացողություն կա մեջ այդ։ Բաղձալի պահը խաղաղության չի եկել։ Ես բազմիցս ասել եմ։ Երևի կոմենտ չեմ ասել քո եթերում, բայց դրան չես ֆիքսել։ Նայ, կոնֆլիկտային իրավիճակը շարունակվում է մնալ կոնֆլիկտային վատ հետևանքներով, եթե կողմերից գոնե մեկի համար այդ իրավիճակը կոնֆլիկտային է։ Մյուս կողմը կարա լինի ղուշ, խաղաղության աղավնի։ Ինչ ասես, համաձայնվի, բայց մեկը խաղաղություն։ Թեման որն է, մոտավորապես երևի հերը չէ, բայց այս իր որդին Իլհամչիկը 2003 թվականից սկսած պետականորեն ծրագիր ամացրել հայատյացության։ Եվ այդ ու չի հանեի դեպ։ Չի հանելու։ Մինչև այդ սերունդները չվերանան, այսինքն չդառնան թոշակառու անգործունակ։ Ոչ մի խաղաղության մասին խոսք լինել չի կարող։ Ես մի երկու անգամ ասել եմ հերակա ինձ Նիկոլը պատասխանել է։ Ես ասել եմ, սա քաղաքական կոնֆլիկտ չի, պետական կոնֆլիկտ չի, ռազմական կոնֆլիկտ չի, սա էթնիկ կոնֆլիկտ է։ Էթնիկ կոնֆլիկտները լուծում չունեն։ Իդեպ էթնիկ դարձել է, չէ։ Ի սկզբանե էթնիկ ա եղել, ասեմ ինչու։ Ադրբեջան որպես պետություն ստեղծվել է բոլշևիկյան Զակբյուրոյի, այսինքն Ստալինի ղեկավարության եւ Էնվերի, այսինքն երեք թուրքերի կողմից, որպիսի բրիտանական ազդեցությունը տարածաշրջանում իջեցնեն։ Բրիտանիան շատ ուժեղ նստած էր Պարսկաստանում, Պարսկաստանը ամբողջությամբ Իրանն էր, Հայաստանը ամբողջությամբ Իրանն էր, եւ դեպի այն Աֆղանստանում ուներ շատ լուրջ ազդեցություն Կենտրոնական Ասիայում եւ բան։ Ադրբեջանը որպես պետություն ստեղծվեց երեք թուրքերի եւ բոլշևիկների, սելջուկ բոլշևիկյան այդ հրեշի կողմից, որպիսի բրիտանական ազդեցությունը բանան։ Դրա համար է կոչվեց Ադրբեջան, որտեղ մինչև մեկ կիսում են էլի հաջողություն։ Հա, ինչն էր բանը, հենց միանգամից դրանից հետո տեղի ունեցավ Большой съезд народов Востока։ Արևելքի ժողովուրդների մեծ համագումար Բաքվում։ Ընդ որում ես շատ ծիծաղալու եմ համար մի փոքր տխուր է, Հայաստանը մասնակցել է։ Ոնց որ Նիկոլ Փաշինյանը սիրում է մասնակցել այդպես բաների, էլի։ Հա, շատ բան այդպես։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանը եղել է սա։ Բայց նույնիսկ այդ ժամանակ Ադրբեջանի բնակչության ավելի քան 60%-ը կազմել են հայեր, ռուսներ, հրեաներ, ուկրաինացիք, պարսիկներ, պերսի տենց է գրվում։ Որպես այդպեսին ադրբեջանցի չկա, ու կար տատարը։ Թաթարներ, հա։ Թաթարների տակ գրվում էին բոլոր իսլամ դավանող բաշիբուզուկները, ովքեր կամ ազգանուն չգիտեին, կամ չգիտեին ինչ ազգի են։ Որտեւ այդ բանին որ գալիս Բոշայի կարգավիճակներ, հա, բոլոր բոշաներին գրանցում էին որպես թաթար։ Բոլոր նրանք ովքեր նայում էին ուղղակի պարզա, եթե քրիստոնյա ինչ որ մի եկեղեցում պետք է կծված լինի, եթե բանա, տենց ինչ որ վազվզող ցեղա ասում էին, բան, թաթարա, հա, վազվզում էին։ Ընդ որում են թաթարների հետ Կազանի թաթարների հետ կապ չուներ, ուղղակի տենց ընդունված էր։ Թաթարը իրականում բարբարոս բառի ածանցյալ է։ Ոնց որ հույները բոլորին ասում էին բարբարոս, ովքեր որ ապրում էին Սև ծովի վերևը, էլի, տենց սրանք թաթար էին ասում, էական չի։ Դա տևել էր մինչև 34 թիվ։ 34 թվականին Ստալինը հասկացավ, որ պրոբլեմ կա, որտեվ 36-ին պետք է միավորվեր մինչև այդ Անդրկովկասյան այդ բաններ, դաշնություններ, որը դեներսը ինչ ուզում էր անում էր, Անդրկովկասյան դաշնություններ ԿՍՀՄ-ի անդամ։ Երբ դարձավ որ պետք է գա, այնտեղ Բերիայի խնդիրը կար, որ ինքը Աբխազիան պետք է զրկեր հանրապետության կարգավիճակից մտցներ Վրաստանի մեջ։ Այնտեղ նյուանսներ կային, էլի վրացական ճիստը։ Եվ բուն Վրաստանն է խնդիր ուներ, որտեղ Վրաստանն է այդ պահին կար ինքը տենց
Դες չի որ բոլորը վրացի են գրվում էլ, անդեկային այդ սվաններ, մաներ, բասա, լծված էին, Թիֆլիսն է հայկականներ, ամբողջությամբ գրեթե Բաքուն հայկականներ։ Խնդիրը առաջացավ, որ ինչ որ մի բան պետք է անենք։ Դրա համար այդ Փաշի բուզուկներին գրեցին ադրբեջանցի։ Բայց հասկանում ես, որ դա 36 թիվն է։ 36 Բայց մեր բոլոր մեղքերի եւ խնդիրների մասին խնդիրների մեջ տալն չէ մեղավոր։ Չէ, խնդիրը մեղավորը չէ։ Ինչ ուզում են կարան անեն, հարցը դա չի։ Հարցը նա որ 36 թվին, այս հիմիկվա ապրողների պապերը կենթանի, այսինքն հիմա Ադրբեջանում ապրող ինչ որ մի հատ մեծահասակ մարդ Թաթարի թոռը։ ինքը գիտի, որ ինքը ադրբեջանցի չի, իր պապա եսի ինչ էր բռնի ասել են որ դու ադրբեջանցի։ Բայց դա նորմալ մոդել է, չէ՞ ամեն դեպքում։ Բայց հիմա խնդրեմը որն է, եթե ինքը չատի հայերին, որտեվ իրան բոլոր մնացածին ատել այլևս չի կարելի, որտեվ այդ արևելքի ժողովուրդների մեծ համագումարը մեռավ։ Հիմա Իրանին չես կարող ատես, սելջուկներին չես կարող ատես, դու շիա ես դավանում, բայց դու ոնց որ թուրք ես, դրա համար դու խնդրեմ ունես։ Չէ, ես համաձայն չեմ այդ մասով, հազար կներես։ Քանի որ մենք զրուցում ենք դրա համար եմ ասում, անհամաձայն եմ, թե չէ, ես խոշոր հաշվով իրավունք չունեմ չհամաձայնվել Յուրիի հետ։ Մենք գիտենք, որ առհասարակ Իլհամի թիվ 1 նպատակը միշտ թշնամի ունենալն է, ընդհանուր արտաքին թշնամի ունենալն է, որովհետև ներսում ինքը թշնամի չունի, բոլոր դիկտատորների համար արտաքին թշնամին կարևոր է։ Հուսեին Կորեայի համար արտաքին թշնամին Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, Չինաստանի համար կրկին Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, ռուսների համար ամբողջ Զապադն է, վերջապես Ադրբեջանի համար էլ հայերն ու Հայաստանն է։ Բայց այս վերջի շրջանում, երբ որ այդ խաղաղություն, ապա շրջափակում, աղավնիներ եւ այլն, մենք նկատեցինք, թե ինչպես լարվեց իրավիճակը Ադրբեջանի ու Ռուսաստանի միջև։ Ու թե ինչ էր, ինչ լուտանք էր թափվում ադրբեջանական ռոպագանդայում ռուսների նկատմամբ, անձամբ հավասարության նշան դնելով Իլհամ Ալիևի ու Վլադիմիր Պուտինի միջև ու ներկայացնելով, որ տեսեք ինչ մեծ խոշոր թշնամի ենք ձեռք բերում, դե հայերի հետ արդեն ոնց որ հարցը լուծել են, այդ ընդհանուր թշնամի ծեծված են, էլի ընդհանուր թշնամի չկան։ Տեսեք ում հետ ենք մենք արդեն ոդկցում եւ ինչ տեսակ թշնամի ունենք։ Հիմա ինչ որ թշնամի դի նշանակի չէ։ Օրինակ Հայաստանում իրավիճակը սենց է։ Նիկոլ Փաշինյանը հիմա նշանակված թշնամին ոչ դրսում, այլ ներսում։ Ինքը ներսում կարա թշնամիներ նշանակի։ Ռոբերտ Քոչարյանը կամ Ռոբա Սերժական կամ Գարեգին II եւ Ռոբա Սերժական։ Սա ընդհանուր թշնամի լինի, որի պատճառով դի շուրջ կոնսոլիդացվեն, որ պայքարեն այդ թշնամու դեմ։ Իլհամ Ալիևի համար ինչ որ փուրում անգամ Պարսկաստանն էր արտաքին թշնամու ձևաչափ ձեռք բերել, հիշում ես, չէ՞, դեսպանատան սպանությունները, դրանից հետո նրանք ուզում են մեզ եւ այլն, մենք կպաշտպանվենք, անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգների ուղղությամբ քաղաքականություններ դրան միտված, որ Իրանը կարա ինչ որ փուլում մեզ հարվածի, այդ 907 բանաձևը չեղարկեք թող գնա, մենք ձեր հետ կաշխատենք։ Այսինքն այստեղ մի քիչ աղվեսավարի վարվեց, էլի մի քիչ Մաքիավելիոտ վարվեց ամեն դեպքում Ալիևը։ Բայց հիմա այդ արտաքին թշնամին հայկական առումով չկա, ով է այդ արտաքին թշնամին իրան։ Անորից հասկացա ինչ ես ասում, բաց թողեցիր Ֆրանսիան, որպես արտաքին թշնամի, այո, որոնք խառնվելով, բայց մի հատ նյուանս կա, Ադրբեջանի արտաքին քաղաքականությունը ածանցյալն է Իսրայելի արտաքին քաղաքականության, որովհետև միակ դաշնակից երկիրը, որը ինքը իրականում ունի, դա Իսրայելն է, ոչ այն պատճառով, որ ինչ-որ հատուկ շատ են իրար սիրում, այլ ունեն միասին նույն էքզիստենցիալ վտանգ ներկայացնող, նույն տիպի էքզիստենցիալ վտանգ ներկայացնող, ընդ որում վերնախավերին, ոչ թե ժողովուրդ Իրան եւ այս բանի վրա ոնց որ իրանք սնյուխելիս բան են արել։ Այդ հակաիրանական իր ռետորաբանությունը բացառապես պայմանավորված է նրանով, որ ինքը գիտի, որ ինքը 100% Իսրայելի աջակցություն ունի։ Թե չէ Իրանի հետ այդ կարգի սահման ունեցող պետությունը ռիսկ չի անի այդպես բան խոսա, որտեղ ընդդեղից ուղղակի կարող ասեն դե այսօր մեր սահմանապահները քնած էին, դրա համար էս 300,000 հոգի գնացին, իրանց գնացին շիաներին բարևելու ու հետ եկան էլ, այսինքն այստեղ բանի թեման այդպես է։ Ինչ վերաբերվում է արտաքին թշնամուն, Հայաստանը երբեք չի դադարել, ոչ էլ դադարելու է լինել Ադրբեջանի թշնամի, որովհետև բոլորը այդ թվում Ադրբեջանում հասկանում են, որ Ադրբեջանի ամենապայծառ ապագան, որը իրան կարա սպասի, դա Սիրիան է։ Կարծում ես։ Հա։ Մարդկանց արդեն Գազայում խաղաղապահի կարգավիճակով կանչում են համագործակցության։ Ուշադրություն դարձնում են սպաների վրա։ Իրանց ամենալավ տարբերակը, շատ ավելի վատ բան ասեմ։ Վրաստանի համար էլ ամենալավ տարբերակը Լիբանանն է։ Բայց դեպքում Հայաստանի համար ամենալավ տարբերակը որն է։
Խաչմերուկ։ Չէ, խաչմերուկ չի լինելու։ Բացառապես նայ խաչմերուկի համար մենք ձեռ չենք տալի։ Խաչմերուկը դա այս վերջերս Նիկոլ Փաշինյանի տեքստը վերցրեց, ասեց պետք է մտնեն մաստարայով բարձրանան Սյունիքի լեռներ ընդեղից Գորիսով դուրս գան։ Ես իհարկե հասկանում եմ, որ ձեր ոլորտում ընդունված չի մաթեմատիկայի հետ, աշխարհագրության հետ, բան, բայց եթե դու հասկանաս թե լոգիստիկ ընկերության ֆինանսական եւ տեխնիկական տնօրենի դեմքի արտահայտությունը ինչքան վատը կլինի, որ դու բացատրես, որ դու պետք է 700 մետրից բարձրանաս 2.8, հետո իջնես 1005, հետո նորից բարձրանաս 2, հետո գնաս իջնես 1000, հետո էլ իջնես 0, в общем, իրանք կասեն չէ ընկեր, պետք, որովհետև այդ ֆուրերի մաշվածությունը, այդ բանը, в общем, դառնում է, որ 100 կիլոմետրի վրա իրանք 3000 կիլոմետրի վրա ծախսենան։ Չէ, չի լինելու խաչմերուկ, Հայաստանը չի կարող խաչմերուկ լինի։ Չէ, եթե բաշխի անենք Գյումրի Կարսը, Իջևան Ղազախը, գուցե այդ ուրիշ բան, դա երկաթգիծն է։ Երկաթգծի առավելությունները եւ բաները իհարկե կան, բայց Թուրքիայում երկաթգիծը ունի մի հատ լուրջ խնդրեմ։ Թուրքիայում երկաթի տարբերությունը։ Էդի պապուս թվից հայտնի է, էդի մինչև Սարիղամիշ առաջ ռուսականներ էդել են փոխել։ Բայց հարցը այդ չի, հարցը նրանում է եւ խնդիրը, որ Թուրքիան, ես հատուկ հետաքրքրվեցի, Թուրքիան երկաթգիծ ունի մինչև Անկարա։ Անկարայից հետո երկաթգիծ ամբողջությամբ անցել է բան մարդատար փոխադրումների, ինքը ապրանք չի տեղափոխում։ Այսինքն Անկարայից Ստամբուլ Բեռնատար երկաթգիծ չկա։ Չէ, կա։ Ինչ ասել եք չկա։ Երկաթգիծը կա, բայց օգտագործվում է բացառապես մարդատար գնացքների համար։ Ինչի։ Ինչն է խանգարում բեռնատարների համար։ Դե որովհետև ծրա տալի։ Դու այնտեղի ռելիեֆը չես պատկերացնում, այնտեղի ռելիեֆը լավը չի։ Անկեղծ չեմ պատկերացնում։ Այնտեղի ռելիեֆը լավը չի։ Պատկերացնում լիքը մեր Սյունիքն է։ Այս սենց քաշած բաներ են, այսինքն այդ երկաթգծի խնդիր կա։ Ժամանակին կար երկաթգիծ, ինքը գնում էր մինչև Պոլս, բայց այդ տակով անցկացնելու բանի թեման Բոսպոր, Դարդանել, այնտեղ մշտական սեյսմիկ գոտի, այսինքն եթե դու նույնիսկ թունել ես անցկացնում Բոսպորի տակով, այդ թունելի սպասարկումը եւ հնարավոր խնդիրներ իր հետ կապված յուրաքանչյուր 6-7 բալանոց երկրաշարժի ժամանակ ահա որ մեծ ծախսեր են եւ բաներ են, ասենք դու ամեն դեպքում լինելով նորմալ բիզնեսի տեր, դու պետք է հասկանաս թե ով քեզ կվարկավորի եւ ով երաշխիքներ կտա, ասենք ինչ որ մի insurance company պետք է գա, որ ասի, օքեյ, ես փակում եմ այդ բան, պրոբլեմը, ռիսկ։ Իրանք շատ վաղուց դրանց ինքը մեզ հարմար է, մեզ համար, որովհետեւ ինքը կարա Գյումրի Այաս, ինքը նույն Ջեյան, այդ երկաթգիծը կարա աշխատի, մինչեւ Ադանա։ Այն էլ Ադանա չգնա չնայած այնտեղ ամենաբարձր Ալեքսանդրետն ամենաբարձր բանով ապրանքաշրջանառությամբ նավահանգիստը մեզ համար օքեյ է, բայց Հայաստանը այն երկիրը չի, որի համար որ միջերկրական ծովի նավահանգիստը կրիտիկական նշանակություն։ Չէ, ինքը մեզ համար կրիտիկական նշանակություն ունի, բայց այդ ամբողջ ճանապարհը մեր համար ոչ կարգի կբերեն, ոչ է բան կանեն, հա։ Այսինքն անկարգ է ճանապարհը որպես այդպեսին էսպես տալիս։ Ինքը օգտագործվում է բանակի կողմից։ Ոչ թե անկարգ է, այլ ինքը օգտագործվում է բանակի կողմից։ Բանակի կողմից օգտագործվելը հասկանում ես ինչա, դոպուսկների խնդիրը, բան ինչ-որ կողքերը զորամասներ են կառուցած, քրդական շրջաններն են, որոնք որ ժամանակ չեն կորցրել, բավականին երկար կասկածներ կային, որ իրանք կտրակացնեն, որտեվ Եփրատի այդ ձորի վրայով անցկացնելու բան կա։ Այսինքն այդ ամբողջ համակարգը կառուցված ինքը բանակային նշանակության երկաթգիծ է այս կողմ։ Չկա ուրիշ բան, ոչ մեկին պետք չի։ Բայց այդ դեպքում ապա շրջափակում ասված է, որ անդադար խոսում ենք ծովեր ելք կունենանք դեպի Եվրոպա ճանապարհ կունենանք եւ բեռնատարներն են, դա։ Վերջ ուրիշ ոչ մի բան։ Բայց մենք այդքան արտադրություն էլ որպես այդպեսին չունենք։ Դե դրա համար է բեռնատարը ձեռք տալի։ Դու հասկանում ես, որ դու չես կարող լցնես մի գնացք։ Մի էշելոն չես կարող լցնել։ Չէ, իրականում չես կարող։ Հալա ամիսը 1-5 վագոն ապրանք գնաց։ Չէ, ամիսը 1 ձեռքի տալի բիզնեսին։ Դե վերջ, բայց օգտակ այստեղ տես, միշտ հաշվարկի հարցա չէ գալիս, հիմա տնտեսա նախ պետությունն էլ հաշվարկ չունի, որովհետև շատ է խոսվում նրա մասին, օքեյ, եկեք հայ-թուրքական պետությունը չէ, կառավարությունը։ Կառավարությունների մեջ միշտ ճիշտ է, եկեք չխառնենք մեկը մյուսի հետ, եւ իշխանություն պետությունն էլ չխառնենք։ Շատ կարևոր է հասկանալ, որովհետև տնտեսագետները
ամբողջական հաշվարկ չունեն սրա հետ կապված, որովհետև ինքը բազմաթիվ ֆակտորների հետ է փոխկապակցված է թվում նաև պետության ձեռքի տակ, կառավարության ձեռքի տակ եղած տվյալների մասով։ Տնտեսագետն ինքնուրույն չեն անում, ասում են պատվիրեք կտանք, կառավարությունն էլ տվյալ չի ներկայացնում։ Հիմա այդ սահմանը բացվի օգուտների իդեպ բիզնեսի հետ շփվելու, ուղիղ շփվելու արդյունքն եմ ասում են առողջապահական ոլորտն է, որ մենք կարող ենք շատ հանգիստ մտնել Արևմտյան Հայաստանի հատվածում ակտիվանալ ու մինչև Ստամբուլ որևէ հնարավորություն չկա այդ մարդկանց համար մեծ մեգապոլիսներ ունենալու, Անկարանն էր ուզում։ Անկարա մեծ մեգապոլիսներ հանդիպելու, ամենամոտ մեգապոլիսները Երևանն ու Թբիլիսին են, առևտուր, որ կարանք ապահովենք, բայց այդտեղ հարց է առաջանում իմ մոտ։ Ես Թուրքիայի իշխանությունն եմ։ Իմ համար գժական է, որ իմ արևելքը, որտեղ ապրում են մեծ իմաստությամբ քրդեր, մնա հետամնաց։ Զարգացման որևէ հնարավորություն չունենա։ Եթե ես բացում Հայաստանի հետ սահմանը, քաղաքացիների եւ բեռների ազատ անցուդարձ լինում։ Քրդերը հնարավորություն են ստանում օգտվել հայկական բժշկությունից, ինչ որտեղ տեխնոլոգիաներից, միջոցներից հայկական, որոնք ձեռքի տակ ունեն։ Ու իրանք սկսում են զարգանալ։ Իսկ իրան քրդական զարգացումը 1000 տարի պետք չի, 2000 տարի էլ պետք չի։ Որն է արդյունավետությունը Թուրքիայի համար, իր կողմից սահմանը բացել։ Որն է գործնական։ Բացառապես էքսպանսիան չի դա։ Բա։ Էքսպանսիայի կարիք չկա։ Լավ մեղրին ստացել է, չէ՞, իմ արդեն Իգդիրից սարքում են դեպի Նախիջևան առանձին երկաթգիծ։ Իրանք սարքում են այդ երկաթգիծը, իրանք դա բան են անում, բայց մի հատ լուրջ խնդիր կա, որը որ ակնհայտորեն իրանք մոտ են դա հասկանում։ Իրանք հասկանում են, որ 21 թվականին Էրդողանը ասաց ինձ Արոնով բացված ու հայերի ճուզելով բացված ճանապարհը պետք չի։ 21 թվին Հռոմում G20-ի բանին Բայդենի հանդիպումից հետո սա ասաց աշխարհի ամենաանկեղծ մարդը։ Դե բայց ճիշտ է ասում, ինքը ամենառացիոնալ մարդն է, որովհետև մեղրի այդ կտորն հենց է, որ ամիսը մեկ մի հատ նռնակ տրակեց, քո ամբողջ կապը կենտրոնական Ասիայի հետ կանգնում է։ Ընդ որում ինքը շատ մեծ առևտուր չունի անելու, ինքը ունի 3-ից 4 միլիարդ դոլար ինքը պատրաստվում է հասցնել ապրանքաշրջանառությունը Ղազախստանի հետ 32 թվին։ Բայց ինչու են մեր մոտ միլիարդների օգուտների մասին։ Սուտ են ասում։ Սուտ են ասում։ Փաթեթավորումն է այսինքն։ Սուտ են ասում։ Գիտես խեն սուտ ասում, որովհետև մի կերպ պետքա փագեն են բանը, որ Եվրամիությունը Հնդկաստանը 1.2 տրիլիոն եվրոյի մասին է խոսքը գնում։ Դրա մասին ընդհանրապես չեն ասում։ Իրանց խաշմռուկն են առած մրթում։ Իսկ իրանց խաշմռուկի հիմնական բանը beneficial ոնց է դրա հայերեն համարժեքա։ Շահառու։ Դա բունկերային առնետն է։ Դրա համար են խոսում, որ մենք շատ ուրախ ենք, որ Ադրբեջանը թույլ է տալու ռուսական ապրանքները։ Բունկերային առնետը ինքը նույն Վլադիմիր Վլադիմիրոviչ խույլը։ Իսկ վերջին իդեպ վստահ եմ գիտես, այս բեռնատարների հետ կապված խնդիրները, այս բեռնատարների վարորդները խնդրեմի առաջ են կանգնել, կրճատել են այնտեղ շատ մենք եւս ուշադրություն ենք դարձնում, ու սա շատ այդ թվում նաեւ համընկնում է վերջին հայտարարությունների հետ, այդ Ղազախստանից ցորեն բերել է, Ադրբեջանի տարածքով ապրանքները այդտեղ հասցնել, իմ պատկերացնենք իրավիճակ, ռուսները ստեղծում են իրավիճակ, որ բեռնատարները չեն կարողանում մտնել Ռուսաստան, կամ խնդիրներ են ստեղծում, շատ վարորդների դեպորտ են անում։ Ու ասում են դե լավ, դե տեսեք Ռուսաստանը խնդիր է տալիս Լարսի հատվածում, մենք ձեզ առաջարկում ենք Դերբենտով հայկական կամ ռուսական բեռները հասցնել Հայաստան։ Այո։ Սա սրան տանող ճանապարհ է, այսինքն հիմա ֆոնն է ձևավորվում դրա։ Դավիթ, ուրեմն ապրիլից, երբ որ առաջի անգամ Բեղավոր Հապշերոնցի սուլտանչիկը Խոսքի Իլհամ Ալիևի մասին սկսեց ունքը բարձրացնել բունկերային առնետի վրա, խոսքը Վլադիմիր Պուտինի մասին։ Այո, այստեղ են ասեց սուտը։ Շատ լավ մշակած խաղ, ընդ որում խաղի թիրախը հարիվ հայ ժողովուրդներ, որտեղ ինչի թվում որ ինձ Նիկոլա Կուրսի էր, որ բանը խաղայել է, ասել էին։ Գլխավոր իմաստը այն էր, որ Յանի տեսեք Ադրբեջանն էլ Ռուսաստանի բանը չի խամաճիկը չի։ Ինքը տենց առանձին խաղացող հայրը տեսեք ոնց է միջին տերություն, հա, Պուտինի վրա ոնց է փռշտում։ Այն որ հետո ամեն փռշտալուց հետո վազելով այդ պամպերսը փոխում, այդ ոչ մեկին չէր ասում։ Թողեք, ես խփեմ։ Ասում եմ, բայց պինդ-պայք, հետո որ խփում գասը։ Որտեվ բանը պատասխանը ինչ որ մի պա շատ փռշտաց ու ինքնաթիռը գցեց։
որպես զգուշացում։ Իսկ զգուշացումը ուրիշ էր։ Զգուշացումը այդ ինքնաթիռը չէ։ Իր ինքնաթիռն է։ Այո։ Որովհետև այդ պահին չմոռանանք Իլհամ Ալիևը գտնվում էր օդում։ Այդ պահին կարող ենք հոթմեր, չէ, ընդհանուր առմամբ, եթե հիշում ես 2008 թվականից հետո Սաակաշվիլին շատ երկար շարժվում էր բացառապես բանով, ցամաքային տրանսպորտով։ Շատ երկար, ինձ թվում է մինչև նախագահական վերջի։ Սև ծովի վրայով չէր թռնում։ Եթե թռնում էր իր ինքնաթիռը, թռնում էր Թուրքիա մի անգամից ու գնում էր խորը ՆԱՏՕ-ի գծերով էր թռնում, բան չէր անում, որ վախում էր, որ կգցեն։ Ամեն դեպքում այդ սուտ է։ Ես բացատրեմ ինչի, որտեղ մինչև հիմա Ադրբեջանը եւ Ռուսաստանը իրար բերան թքելով վաճառում են նավթ եւ գազ։ Այս մինչև 19-րդ փաթեթը որ մտավ, հիմա նոր 18-ում արդեն պահանջեցին, որպեսզի բոլոր գազ վաճառողները, ովքեր որ գազը մատակարարում են Եվրամիությանը, բան տան, տեղեկանք տան տեխնիկական գազի կետի առաջացման մասին, որտեվ արդեն ստեղներն են։ Ինքն ապացույց, որ գազը Ադրբեջանը, որտեվ տես Ադրբեջանը վաճառում է այնպիսի ծավալների գազ, որը ունի թե չունի մի կողմ, ասենք ունի թե չունի, այդ կասկածելի է, հիմա շելը գտելա ունենք, ասես բաներ ասում։ Հա դե չէ, 20-ի պատերազմից հետո հայտարարեցին, որ մենք մեծ պաշարներ են գտել, բայց որևէ ապացույց չկար այդ պաշարները։ Ես հիմա դրան առանձին կասեմ։ Խնդիրը նրանում է, որ խողովակը, որը Ադրբեջանից դուրս է գալիս, չի կարա մատակարարի այդ ծավալները, որ ինքը վաճառում է Եվրոպա։ Ուղղակի հնարավոր չի։ Ֆիզիկապես չի տեղավորվում մեջ։ Էս է ամբողջ հարցը, բայց ինքը տենց նորմալ Ուրսուլա ֆոն դեր Լայենի թեթև ձեռքով շարունակում էր վաճառել գազ։ Ուրսուլա ֆոն դեր Լայենի մասին մարդիկ, որ տենց զարմացած խոսում են, հիշեցնեմ, Ուրսուլա ֆոն դեր Լայենը Անգելա Մերկելի թիմակիցն է։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը այն մարդն է, ով Բունդեսվերը ապականեց, այսինքն գերմանական բանակը։ Իսկ Անգելա Մերկելը էտեն է, որ ընդամենը մի ամիս առաջ ասաց, որ Ուկրաինան պետք է հանձնվի։ Չէ, եթե չեմ սխալվում, Ուրսուլա ֆոն դեր Լայենը Գերմանիայի պաշտպանության նախարարն է եղել։ Դե եմ ասում, այդ ժամանակ Բունդեսվերը ապականեց ինքը, վրան երկու հատ գործ կար։ Մասնավորապես Հեկլերընդ կողի այդ նոր մի քիչ Շոյգու էր, էլի, հա։ Մի քիչ ահագին Շոյգու էր։ Ահագին Շոյգու էր, ընկեր, այտենց լուրջ խնդիրների առաջ էր կանգնել Բունդեսվերին, որ անհասկանալի զենք զինամթերք էին տվել, Աֆղանստանում տարել էին փորձարկելու, տղեկը մնացել էին առանց զենք։ Էսի շատ շեղվելով դրանից, էլի։ Փաշինյանը դե խաղաղության համաժողովին գնաց Փարիզ, հանդիպեց Ալբանիայի ղեկավարին, զրուցեց կարճ, Մոլդովայի ղեկավարին զրուցեց կարճ, համբուրվեց, ողջագուրվեց Մակրոնի հետ, ու հիմա այդ նույն քաղաքականությունների շրջանակում եմ ասում։ Տպավորություն է ստեղծվում այդ նաև Հայաստանի ներսում, որ Հայաստանը ամեն դեպքում գնում է Եվրամիություն։ Ավելի լավ, քան դու այդ թվում նաև եվրոպական գործերից դժվար թե ինչ-որ մեկին գտնեմ, որ հարցնեմ։ Տպավորությունների մասին եմ ուզում հարցնել։ Այս նոր Չորրորդ հանրապետության հռչակման փաստաթղթում, որը համաժողովի ժամանակ ներկայացվեց, ամենաաչքի ընկնողը այդ Եվրամիության անդամակցության կետն էր։ Ուրիշ բան չկար այնտեղ, էլի, ավելի երևելի։ Փորձենք հասկանալ, արդյոք Հայաստանի եվրոպական ինտեգրացիային միտված քայլերն են, որ սկսել են զսպել այդ թվում նաև Ադրբեջանին եւ Թուրքիային, որովհետեւ եվրոպական քաղաքական համայնքը հաջորդ տարի գալիս է Հայաստան։ 26, 27, գուցե 30 երկրների եւ կառույցների ղեկավարներով։ Արդյոք սա ինքնին կարող է զսպող լինել եւ արդյոք այդ կոնտեքստում Հայաստանը իրապես գնում է Եվրոպա։ Դա իհարկե զսպող է։ Որովհետեւ Եվրամիությունը Թուրքիայի ամենախոշոր տնտեսական գործընկերն է եւ Թուրքիան մեծ հաշվով գտնում է Եվրամիության հետ ընդհանուր մաքսային միության հետ մեջ եւ այսինքն դե բարձր չէ գերմանական կամ նիդերլանդական ներդրումների հաշվին էլ հենց ապրում է հիմա Թուրքիայի տնտեսությունը, որտեղ այնտեղ ավոր գնաճ է, տնտես շատ վատ վիճակում, այսինքն այս Էրդողանի քաղաքական պատճառով շատ վատ վիճակում է, ինքը ընդհանրապես շնչում է եւ արտաշնչում է բացառապես նրա հաշվին, որ կարողանում է այդ 5 բաներով աշխատել։ Պատկերացրու, որ մարդիկ գնում են Թուրքիա հանգստանալու, թուրքերը գնում են Հունաստան հանգստանալու, այդքան վատ է։ Այսինքն իրականում թուրքական սպառողի համար Թուրքիայի այդ հորեկայի գները անհասանելի են, գնում են Հունաստան։ Ինչ վերաբերվում բանի զսպման, Ադրբեջանին չէ, Ադրբեջանին չի զսպում դա։ Ադրբեջանը Իլհամ Ալիևին զսպում է։
Ադրբեջան ինչ է։ Տարօրինակ բան ասեմ։ Փոքրիկ տարանջատում արեցիր, որ դժվար է առհասարակ տարանջատել։ Նայ, Ադրբեջանը, եթե պատկերացնես Թագբաժնետ իրական ընկերություն, այնտեղ Իսրայելի եւ Ռուսաստանի մասնաբաժինները շատ մեծ են, որ հասնում են 50, նենց չի որ բանը։ Իրականում Իլհամը էլի պետք է ինձ բանանեմ, երբ որ 44-ը սկսեց, ես առաջի բանը ինչ որ խոսեցինք տղեկ, նույնիսկ եթե Facebook-ում էլ էի գրել, որ անկախ ամեն ինչից, ինչով կպրծնի այս պատերազմը էական չի։ Ադրբեջանը, այն Ադրբեջանը, որը մենք գիտենք, այլևս չկա, ինքը վերացել է։ Հիմա Ադրբեջանը դարձել է փակ բաժնետիրական ընկերություն։ Այդ փակ բաժնետիրական ընկերության մեջ որոշիչ ձայներ ունեն Իսրայելը, Ռուսաստանը, Թուրքիան եւ բալանսը պահում է Ալիև, Փաշաև կլանը։ Ունեն մանր-մունր Չինաստանը, բան սենց խոշոր կորպորացիաներ, Սաուդները, դու չգիտեմ, բայց էմիրները ունեն, որտեղ բրիտանացիները ի վերջո բրիտանացիները չունեն ձեն։ Այսինքն փայաբաժիններ մեծ կամպանիաներ ունեն, բայց վաղուց դուրս է եկել։ Ֆրանսիացիներն էլ չունեն հավանաբար։ Ֆրանսիացիները ընդամենը 1 միլիարդ եվրոյի գազ են վերցնում, ընդ որում բանում այն ինչ որ կոչվում է նավթի քարեր, Բաքվի հյուսիսում շատ փոքր կտոր ապշարոնի վրա տոտալն է նստած ու վերջ, այնքան որ ներկա է։ Բաներն էլ են դուրս եկել, նորվեգները։ Կա Օրբանը, կստաց, բավական հայատեր, հա, բավականին մեծ, համանդեղ։ Իրականում Ադրբեջանը 2015 թվականից դադարեցրել է հրապարակել թվերը, թե ինքը ինչքան նավթ է արտահանում, ինքը ունի հատուկ բլենդ, այդ բլենդը կոչվում է Azeri Light, ինքը շատ լավ բլենդ, ինքը թեթև նավթ, ինքը միշտ վաճառվում էր պրեմիայով, մոտավորապես $70 կարգի, երբ որ բրենդը 65 էր, այսինքն $5 կապով պրեմիա ուներ։ 2015-ին ինքը անկում արեց, հասավ 480,000 բարել օրեկան, որ կարա անի։ Ինչա սա էական։ 400,000 բարելը Բաքու Ջեյհանի համար քրիտիկական է։ Քրիտիկական ցածր, թե քրիտիկական ցածր։ Ինքը 800,000 բարելի համար է նախատեսվել։ Հա, կիսով չափա։ Քանի որ ինքը անցնում է լեռնային գոտիներով, հայկական լեռնաշխարհն են չի որ բան, դրա համար ծմր թեմաներ կան։ Ինքը չի կարա կիսով չափ դատել, ինքը այդ պոմպակայանները, որ պետք է ձգեն, բանանեն, ապահովեն այսանեն, ոչ միական չի։ Չխորանանք հիմա։ Ոբշեմ բրիտանացի համար դա դարդ է։ Իսկ ընդունողը Ջեյհանում, որը սարքել են, որ այդ դա ընդունում է եւ Պագրուսկայանում, ինքը այդ հատուկ թեթև նավթի համար է։ Տարածաշրջանում ստեղ որտեղից որ դուրս է գալի, Կիրկուկն է բանը, այլ այդպես թեթև նավթ չկա, մենակ իրեն։ Այսինքն ռուսականը խոշոր հաշվով չի համապատասխանում ադրբեջանական նավթամուղներով մեծ ծավալով արտահանել, Եթե հիշում ես սրանից մի երկու ամիս առաջ հայտարարվեց, որ Azeri Light-ը կեղտոտվել է։ Ճիշտ է։ Ինչ որ նյութեր խառնվել եւ այլն։ Ինչ որ դրանից առաջ բրիտանացիք ջղայնացած Հայաստանից ստորագրեցին։ Կարող է իրականում Azeri Light-ը չի գնացել։ Չէ, Azeri Light-ն է եղել։ Այս խնդրումը որտեղ է, իրանք վերցնում էին Լուկոյլից։ Լցնում էին մեջ ու տալիս էին, բայց ոչ մեկ չէր բողոքում։ Հարցը չի, հարցը բողոքելը չի։ Հարցն է, որ իրոք կեղտոտել են, բայց ով է կեղտոտել։ Այդ մինչև հիմա կանգնած է։ Դու այդ նավթամուղը տենց չես մաքրինգեր։ Այդ բան չի, խոհանոցում տոմատ չի թափվի հատակին, որ զանգես երկու հատ բան կան կլինինգ կենտրոնից մաքրեն գնան, չէ, այդ նավթամուղը ասեն, սաղ պետք է լցնես, հատուկ նյութով սաղ դատարկես, միտեղ պետք է գնա դա։ Այդ նենց չի, որ ինքը կոչկվել է։ Հիմա վերադառնալով այդ կարևորին, արդյոք այս համագործակցությունը իրականում մեզ որևէ երաշխիք է տալի ու ամենահստակ։ Դակ ես ու ինչ էի ասում։ Կա այդ տպավորությունը, որ մենք գնում ենք։ Մենք օրենք ենք ընդունել։ Մենք չենք կարել չգնանք, Դավիթ։ Ինձ մեկ ասում են, բան չի տեր չեք կանգնում, օրենք ընդունվել է, ասում օրենքը ընդունվել է, եւ օրենքը խախտելու համար դատախազությունը պետք է տեր կանգնի։ Երբ որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդունում է, նախագահն ստորագրում է, որ մենք սկսում ենք Եվրամիություն գնալու գործընթացը, դրանից հաջորդ օրը կամ 10 օր հետո կամ նույնիսկ մի տարի հետո ցանկացած փաստաթուղթ, որը Հայաստանը ավելի պինդ կպցնում է ԵԱՏՄ-ին, քրեական գործի հիմք։ Բայց մի բան հաշվի առնենք, էլի։ Լավ, Հայաստանի Հանրապետության իշխանությունները օրենքը ընդունելուց հետո անգամ հարցնում են, ասում են ԵԱՏՄ-ից դուրս գալու
նպատակ կա թե ոչ, մենք չեն քննարկում անգամ։ Հա, չեն քննարկում։ Իրանք նույնիսկ բազան չեն քննարկում։ Դա առաջինն է, երկրորդը բազան։ Երրորդը հայ-թուրքական սահմանի վրա կանգնած սահմանապահները, հայ-իրանական սահմանի վրա կանգնած ռուս սահմանապահները, բազաները, առևտրաշրջանառությունը, որից ի դեպ թվերի տեսանկյունից Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի լավն է, շատ տարբեր է, էլի, Պուտինի ուզում էր ճոխացնել, Փաշինյանը ուզում էր իրական թվեր ասել։ Հիմա լավ Եվրոպայում էլ են չէ հասկանում, որ մեկը մյուսի հետ համադրելի չէ։ Հիմա եթե թողես ես քեզ ուրիշ բան ասեմ, որտեղ ավելի հետաքրքիր է։ Հիշում ես, որ մենք Բրատիսլավայում նստած խոսում ենք, ինչ էինք խոսում, մոտավորապես նույն խոսակ Հայաստանը գնում է Եվրոպա, որն է, Հայաստանը Եվրոպայի մի մասն է։ Եվրոպացիք թույլ չեն տալի եւս մեկ անգամ Հայաստանը կորի։ Բացատրեմ ինչի, մի անգամ թողել է։ Երբ որ Հայաստանը որպես անդանտե անդամ թողեցին Ռուսաստանին։ Արանքում իրանք ստացան տարածաշրջանում լրիվ բացակայություն, որտեղ էլ ոչ մեկ չկարողացավ այնտեղ մնալ։ Հույսները այն էր, որ դե Պարսկաստանում բրիտանացիք կային, Սիրիա-Կիլիկիա ֆրանսիացիք կային, իրանք ասում էին դե լավ ոչինչ թույլ չենք տա որ ծրվի, հույս կար որ Վիլսոնը քրդերին կպահի, այսինքն Սևրի պայմանագրի հետ կտորները բան, որտեղ տարածաշրջանը շատ կարևոր է։ Ինքը բան է, աշխատող սիրտ է, միշտ պատմության սկզբից։ Միշտ խնդիրներ առաջացնում, կամ ինքը լավն է, կամ ինքը ահռելի խնդիրներ առաջացնում, կամ ինքը տենց ցրում է մշակույթ եւ բան, կամ այլանդակում է ամեն ինչ։ Հիմա եթե այս տարածաշրջանում Եվրոպան չլինի, այսինքն եթե ինքը մեկ մեկ անգամ թույլ տա, որ Անտանտի անդամ Հայաստանը մնա սելջուկ բոլշևիկյան բանի տակ, իրանք կորցնում են ամենա տենց բաները բացող միգրացիոն հոսքեր Աֆղանստանից, Պակիստանից, Պարսկաստանից, Կենտրոնական Ասիայից, Դառնա միջանցք։ Այո, խաշմերուկ։ Այո, ինչի խաշմերուկ չի լինի, որտեղ Եվրոպային դա պետք չի։ Որովհետև հենց Սիվա Global Gateway-ը ինչի մասին է դա։ Global Gateway-ը, Gateway-ը ինչ է։ Դարպաս։ Դա դարպասն է։ Շլամբավո։ Ну դարպասն է։ Դարպասը հիշում ես, որ ասում է դու էիր ասում, չէ՞, որ մեծ ամրոցի մեջ մի հատ նկարեր ասել են դեմի մեկը խփել չարթ։ Բայց բանը հիշում ես դարպասը, թեման ոնց է։ Դարպաս։ Պարիսպներ են, բաներ են, երբ որ դու gateway ես, դու որոշում ես ով գա, որ ժամին գա, ինչքան քեզ մուծի, դուրս գա, դուրս չգա։ Գա մի հատ կառանցին կանգնի, չկանգնի։ Երբ որ դու խաշմռուկ ես, դու բան ես, քոչվոր ես, բոշա ես, դու պրոստը դաշտ ես, քո որով անցնում գնում գալիս։ Դե ուրիշ դեպել կարող մեկնաբանել, կարող ասեն կարգավորող խաչմերուկ։ Չէ, կարգավորող խաչմերուկի վրա պետք է լինի միլիցիա։ Եթե միլիցիան այդեն մարդն է, որ նստած է օվալ կաբինետում, չէ, լավ չի, չաշխատեց այդ թեման։ Ինքը լավ չի, ինքը չգիտի ինքը որտեղ է, ինքը գործի գնալուց մի օր կգա ստեղ, մի օր Կամբոջա, մի օր Ալբանիա։ Այսինքն կարանք ենթադրենք, որ Եվրոպայի համար Հայաստանը համարվում է քաղաքակրթական, մշակութային առաջնագիծ։ Այդ վերջում ռազմական, տնտեսական եւ ռազմավարական gateway։ Բայց նույնն էլ Վրաստանը պիտի դառնա։ Չէ, Վրաստանը fail state է այդ կտրվածքով։ Իրանք փորձեցին շատ երկար ահռելի գումարներ։ Իդեպ էս էլ քննարկենք, էլի մենք միշտ բաց ենք թողում, միշտ այդ համեմատականներն ու Հայաստանում են ասում։ Քանի տարի 2008 թվականից սկսած ակտիվ այդ թեման եփվում է այդ մարդկանց տվել էին ցանկը թե իրանք երբ պիտի դառնան Եվրամիության 2030-ին դեպ արդեն Եվրամիության անդամ պետություն պիտի լիներ Վրաստանը։ Ու միշտ այդ թվում նաև պրոռուսական շրջանակները ասում են ձեր աչքի առաջա ձեր հարևան Վրաստանը։ Փորձեց, վերջում ամենախոշոր առևտրատնտեսական գործընկերները դարձան Թուրքիան եւ Ադրբեջանը։ Դե իհարկե, տենց է պետք է լիներ։ Բա ինչ Եվրամիության մասին է խոսքը, որ 20 տարի համարյա այդ պետությունը ձգտում է գնալ հասնել Եվրոպա, վերջում Եվրոպան ասում է ես դժգոհ եմ, քեզ չեմ ընդունում։ Դե մի փոքր տենց չի։ Եվրոպան չի ասում, Եվրոպան ասում է հա, ուղղակի դու չես կարող ընտրություններ կեղծես։ Ահա։ Ու հիմա գալիս է իրավիճակ, ասում են դուք ինչ եք ակնկալում։ Եթե նրանք համարյա 20 տարի սպասել են, թուրքերի մասին են շատ խոսում, դե ասում են թե տեխնացուա տենց էլ անդամ չդարձավ։ Ասում են այդ ինչից ենթադրեցիք, որ Հայաստանը հանկարծ պիտի դառնա կղզի Եվրամիության համար։ Բացեմ շատ հետաքրքիր մի հատ բան ասեցիր, ինքդ քո հարցին պատասխանեցիր։ Պրոբլեմը ո՞րն է։ Պրոբլեմը նրանն է, որ Վրաստանը դարձավ խաշմերուկ։ Վրաստանը դարձավ խաշմերուկ եւ ինքը նստեց ռենտայի վրա։
Ադրբեջանի, Թուրքիայի եւ Հայաստանից Ռուսաստան, Ադրբեջանից Թուրքիա։ Ինքը դասական խաշմռուկ էր։ Ինչի բաց Նիկոլ Փաշինյանը ոչ մեկ սա չի ասում, ես չգիտեմ, ես կասկածում եմ, որ մեկը հաշվարկ է դրել է, բայց ես գիտեմ, որ տենց իրանք ընդհանուր այս իշխանություններին վրացական նորմալ են վերաբերվում։ Վրաստանի failed state-ի պրոբլեմ ուրիշ տեղ է։ Նախ ինքը մոնոէթնիկ չի Հայաստանի պես։ Ինքը բազմաէթնիկ է, պլյուս այն ինչ որ կոչվում է վրացի, դա էլ է սուբէթնոսների բաժանվում շատ ծանր հետևանքներով։ Եթե ասենք մի նախարարը մենգրել է, դու ասենք իմերեթացի այդ նախարարությունում կարող է հավաքարար մեկը քարտորղարուի, որին նենց ցուցադրաբար նվաստացնեն միշտ։ Այդ տիպի բան կարող է լինել, որ չկա տենց բան, չես պատկերացնում, Հայաստանում տենց բան չկա։ Այդ մեկ, երկրորդը լազերի եւ աջարեի թեման։ Աջարայում ահռելի մեծ ներդրումներ կան Թուրքիայից եւ Իսրայելից։ Իսրայելի համար լվացկատուն է։ Իսրայելի լվացկատունը դա Ադրբեջանի եւ Իսրայելի լվացկատունն է։ Շատ հաճախ մերոնք որ բան են անում, խոսում են ադրբեջանցիք ասում են դե ուր ամենք բան չունենք, ֆինանսական ոչ փոխհարաբերություններ չունենք, խորհուրդ եմ տալի նայել աջարայում ինչա կատարվում, օրինակ, չգիտեմ, երբ որ ուկրաինական ցորենը ռուսները գողացան ու Ադրբեջանը դարձավ միջազգային շուկայում բարձրագույն դասի ցորեն վաճառող, չնայած չէր աճացնում տես ցորեն։ Ասենք այդ փողը ոչ մի ձև չէր գալի, ասում էին դե չկա։ Դաժե Լիբերմանը ասում էր դե ուր է ապացույց չունեք։ Դա ապացույցը աջարայում։ Այսինքն ինքը ոչ միայն խաչմերուկ է բանի համար, ինքը նաև լվացկատուն է։ Եվ երբ որ դու շատ փող ունես, հիմա արդեն դիմության հետ խոսում էի մինչև այս ընտրությունները Վրաստանի, ընկերներս զանգեցի, ասում հա բան, ասում կար անհույս է։ Նույնիսկ այս պայմաններում այնքան փող կա։ Այնքան փող կա, ասում ձեր ֆուրերը մենակ հերիք են, ասում ամեն ֆուրից 1500-ից 2000 փող է վարձնում։ Սա բանը Իվանիշվիլին աշխում է իր մարդկանց մեջ։ Հաբել ինչին է պետք Եվրոպա։ Իրան вообще ոչ բան։ Դե վերջացավ, բա Հայաստանը այդ դեպքում ինչ կապով է կապնելու Եվրոպային։ Այստեղ արդեն լոգիստիկան է, որ սկսում է աշխատել։ Լոգիստիկայի հարցը ուրիշ է։ Եվրոպացիք պատրաստ են այդ 2000 եվրոն ապահովել, որ ֆուրը գնա գա, խնդիր չի։ Նրանք փող են ուզում աշխատել, նրանք բան չեն։ Իրանք օրինակ ասում են Չարլեզներ ասում են, որ 44 հրապացույցը չունեն, բայց 44-ի ժամանակ նույնիսկ ավելի շուտ 18 թվականից իրանք Ադրբեջանից տարեկան գումար էին վերցնում, որ երկակի նշանակության ապրանքներ Հայաստան չգան։ Բողոքի։ Պատերազմի ժամանակ ես գիտեմ, բան էինք բերում, Վրաստանում մնում էր։ Հիմա էլ այդ պրոբլեմ, անկես բանով ես ասում, Մարիկիս ուզում եմ ուղարկեմ Արևմտյան Հայաստան, տարբեր տուրերի հետ եմ շփվում, ու յուրաքանչյուր տուրի հետ շփվելու ժամանակ ինձ մոտ հատուկ համաձայնագիր են ուղարկում, որտեղ շատ հստակ մեծ գրված է սովորական դեղերի հետ կապված, որ դե եթե վրացական սահմանում ձեզ կանգնեցրեցին ու հետ ուղարկեցին, մենք պատասխանատվություն չենք կրում։ Զանգել եմ ասում, ժողովուրդ, դες մեծ հատուկ կետ է գրած, էլի։ Ճնշման դեղ ունի, այդ մարդը ճնշում ունի կամ շաքար ունի։ Ասում է կապ չունի, ինքը կարող վերցնի դեղը նայի, դուրը չգա, ասի հետ եմ ուղարկում, չեմ թողում մտնես։ Ինքը կարող օրինակ Վրաստանից Թուրքիա մտնելու սահմանի ժամանակ, ասի թույլ չեմ տալի ինքը դուրս գա, պետք է հետ դառնա Հայաստան։ Ու ինձ անկեղծորեն տուրագենտը ասում է կախված է թե այդ օրը վրաց սահմանապահը ինչ տրամադրություն կունենա։ Ես դա հիշում եմ ուսանող վաղ որ գնում էինք Վրաստան, տենց էր։ Ես նույնիսկ հիշում եմ, դա անեկդոտ չի։ Բանը որ Սադախլոն որ անցնում էր, մինչև Մարնեուլ մտնելը, նա շատ չաղ բան կար, մուսար կար, մլիցա, որը սպարծիվկով, բայց գիծելով ու ֆուրաշկով նստում էր, թել էր քաշած ջամփիեսցերից ցենց էր։ Սենց թելը քաշած էր, կանգնում էր, շոֆերը պետք է 2 լարի տար, որ անցներ։ Այնց որ այդ նորմալ վիճակ է Վրաստանի համար։ Վրաստանը ինչ Եվրոպայի մասին է խոսքը։ Վրաստանը fail state է, ինքը իրանով է fail state։ Վրաստանը որ մնա, հիմա Իվանիշվիլի արկայությունը, ասենք թույլ չի տալու, որ Վրաստանը բսկտուր լինի։ Ինչ եմ ասում, դա Լիբանանն է, նա էլ Սիրիա է, Ադրբեջանն է, Սիրիա է։ Դրա համար ասում, բա Հայաստանը այս դեպքում ինչ հեռանկար ունի։ Մենք կամաց գալիս ենք ամենակարևորին։ Հայաստանի հեռանկարը ինչպիսին է այդ հեռանկարը, ինչ սցենարներ կան, որովհետև լսի պետության թիվ 1 կա խնդիրը որն է։
Մի բան ասեմ, արի սպասի, արի, լավ, կներես, էլի, հարցը գիտեմ, որ դու հիմնավորում ես ուզում տաս։ Ես քեզ ասեմ, որ մոդելը պատկերացնես, ուրեմն 16-րդ դարում, երբ որ շվեյցարական կոնֆեդերացիան ստեղծվեց ու Սավոյը 4 կողմը այնց այլանդակություններ, որ իրանք էլ չգիտեին հացավորած են արել։ Այդ դերն է։ Դու պրոստ գլուխդ կախ պետք է ապրես։ Դու բոլորին պետք ես։ Կարծում ես։ Պրոբլեմը նրանում է, որ դու բոլորին պետք ես։ Նա ինքը ճարտարապետությունից հասկանում, տեսել ես այն մեր բաները, գմբեթները։ Այն մի հատիկ sense հիմնականում մի հատ շատ փոքր կտոր է, կամ այդ կամարը որ կա, կամարի գլխին այդ կոչվում է բանալի կար։ Մի հատ շատ փոքր։ Այդ է, որ այդ չեղավ բլումը։ Իրանք արդեն մի անգամ Եվրոպան դեպի հյուսիս հարավ էլ է բլում։ Այո, արաբներն էլ են ուզում որ մնա, որտեվ իրանք էլ չեն ուզում որ բլի, որտեվ նրանց էլ պետք չի։ Արաբների մոտ կա խնդիր Թուրքիայի հետ։ Այդ սելջուկ բոլշևիկյան բանը, որովհետև սրանք հավակնում են սուննիտական առաջնորդությունը վերցնել։ Հիմա ոնց որ շատ լավ ապրող, չնայած սաուդները սկսել էին վահաբիզմից, բայց հիմա շատ լավ ապրող կանայք մեքենա են քշում, կանանց արդեն կարելի է բան անել, հա։ Սա մեկ սունիները չեն ուզում որ թուրքերը այդ բանը վերցնեն։ Այսինքն դա արաբական թերակղզու ժողովուրդն է։ Այդ Աբրահամյան բան այդ սուտ է, այդ համաձայնագրերը դրա մասին չգոց։ Իրանը, օքեյ, մնաց ինքը շիիթական է, ինքը մենակ է, ինքը ուրիշ բան չունի, ինքը ինքնապաշտպանական գործողություններ անում, բայց հարցը դրանում չէ, ինքն էլ թողեց ասես դե լավ էլ չեմ դատելու աղջիկին, եթե չեն ուզում, էլ չեմ ծեծելու ոչ մեկին, հա օրենքը չեմ կարող հանեմ, դե որտեվ շարիաթ է, չես կարող Ղուրանը հետ գրես, բայց ասում եմ դե օքեյ, կմնա մշակութային արժեքը, բայց սրանք էլ չեն ուզում որ բանը լինի։ Իրանը ամեն օր այն պահից որ բրծավ 44, ասում է Հայաստանը իմ համար ճանապարհ է Եվրոպա, այդ մարդը ասում է որ Եվրոպայի ճանապարհն է։ Չենք ուզում լսենք վերաձևակերպվում է մեր մոտ տարբեր քաղաքական դիրքորոշում ունեցող ուժերի չէ Հայաստանը Եվրոպա ճանապարհի կեսն է ինքը ասում է իմ պատոհանն է Եվրոպային չի խորանում կեսն է սպասի դրանից հետո մեր մեջ ասած կա մի հատ Վրաստան մի հատ էլ Թուրքիա մի եթե դրանց մասով դու չես ապրում դու տուպիկն ես դու ճանապարհը չես հա դրա համար Հնդկաստանն էլ ասես չէ որ ես մինչև Հայաստան իմ կետը Հայաստանն է որովհետև բոլոր մնացած խաղացողները ասել են ախպեր դուք հասցրեք Հայաստանից մենք կվերցնենք ոնց ինչի համարում կաշառք կտան Թուրքիայի սահմանը կբացեն Վրաստանում կալիդոր կբացեն ինչ կանեն այդ ոչ մեկ ինչի է տակվում Հայաստանը մեծ խաղի մեջ է Դավիթ Ցավոք սրտի ես ստիպված եմ ասել, որ այդ մեծ խաղի կանոնները ամբողջությամբ հասանելի չեն։ Շատ մեծ թվերի մասն է, 1-2 տրիլիոն եվրոն փոքր թիվ չի։ Մենք կրկին գնում ենք դեպի հյուսիս-հարավ։ Հա, որտեղ այն մյուսը չի աշխատում։ Բայց ինչի՞ շեշտը։ Նայ, ասեմ այն մյուսը չի աշխատում։ Այն մյուսը չի աշխատում շատ բարձ պատճառով, որովհետև թանկ է։ Թանկ է, որովհետև միծովկա արանքը սկսենք դրանից դա էլ է մեծ պրոբլեմ։ Այն մյուսը կա, հասկանում ես, այդ որ Հնդկաստանից որ գալիս է Հայաստան, Հայաստանից գնում է Եվրոպա, դա պարզ է, դա ինչ որ sense գիծ է։ Ինչ շատ նորմալ է։ Այն մյուսը Ադրբեջանով կա, գծած է։ Այն մյուսը Ղազախստանով կա, Թուրքմենստան, Ղազախստան երկաթգիծ կա, որը գնում է մի ճյուղը գնում է դեպի բան ույգուրների տարածք, Չինաստան։ Մյուսը գնում է Ռուսաստանի Սիբիր։ Այդպես չի աշխատում դա։ Չի աշխատում, հասկանում ես, խաշմերուկը եղած երկաթ գծերով, տափաստաններով, որտեղ ոչ մի սար չկա, լեռ չկա, եշնի խաչու, ստե գազ ես տալի, քնում է, բանը շոֆերը գնացքի, մեկը արտանում է մի օր հետո Թեհրանի մոտ արգելակում է, որ ինչն են մարդիկ։ Այդ պայմաններում, որ բարձունքների փոփոխություն չկա, ձեռ չի տալի, չկա ապրանք ուղարկելու։ Բացատրեմ ինչի։ Չինաստանը, երբ որ առաջին անգամ սկսեց փորձարկել այդ այսպես կոչված միջին միջանցքը, որը հասնում մեկ գոտի մեկ ճանապարհը իրանց համար։ Ուրեմն նայ, Շանհայից Ռոտերդամ կոնտեյները հասնում է ամենաշատը 14-ից 16 օրում։ Նավով, Սուեզով, այո։ Եթե ինքը գնում է բանով, Աֆրիկայի շուրջ, եթե Սուեզում բանատարակած, դառնում է, ասենք, լավ, 18 օր։ Չէ, շատ քիչ ասացիր 18-ը, բայց ինքը չի գալի Աֆրիկան սաղ գրկում, ինքը սկզբից է գնում Աֆրիկայի հետ, այդ չի հարց։ Խնդիրը գալիս է կանգնում այնտեղ, որ երբ որ դու պատկերացնում ես
Լավ, ասենք, գիտես քանի կոնտեյներ է այդ նավի վրա։ Հազարավոր։ Այո։ Իսկ երկաթգծով գիտես քանի կոնտեյներ է գնում։ Լավագույն դեպքում 100-ավոր։ 100։ 100։ 100-ից ավել չի կարող լինի։ Այդ եթե տապաստանային։ Ու եթե հաշվի առնենք, որ դու պիտի տասնյակ հազարավոր կիլոմետր երկաթգիծ գցես, մի պարագայում երբ որ մի կոնտեյներավոզի վրա կարած դնես հազարավորներ ու տեղ հասցնես, ենթադրում եմ շատ ավելի արագ, չէ, գուցե շատ ավելի արագ լինի։ Շատ ավելի արագ։ Ճիշտ Այդ դեպքում ձեռնտուն որն է, որ մենք խոսում ենք երկաթգծի, արևելք արևմուտք ճանապարհի մասին ու միլիարդավոր դոլարների, որովհետև գիտես ոնց ազնվությունը անհրաժեշտ է այստեղ։ Արևելք արևմուտք երկաթգիծ որպես այդպեսին դրա մասին չի խոսքը։ Արևելք արևմուտքի մասին ապրանքի չի։ Այդ որ ուշադրություն դարձնես, այնտեղ գալիս է ապրանքի ծառայությունների եւ բաների լավ պայմանական ծառայությունների մասին է խոսքը գալի։ Երբ որ այդ 1.2 տրիլիոնի մասին իրանք խոսում են global gateway-ի, դա չի նշանակում, որ կոնտեյներով ապրանքը գալու է Հայաստան մտնի, ստեղ սաղ պրոցեդուրաներ անցնի, չգիտենք, այդ ապրանքը կարա Մումբայից միանգամից գնա, ասենք, բան, Լիսաբոն։ Հայաստանը ուրիշ գործառույթ է կատարում այդտեղ։ Speech։ Օֆիս բրիտանական կայսրության համար Իսֆահանի հայերը դե դա էլի ֆորպոստ Նիկոլին դուր չի գալի այդ բառը, ինքը ասում է մենք Եվրոպայի բաստիոն չպետք է դառնանք։ Ասում դե կա երկու տարբերակ։ Կամ պետք է դառնաս Եվրոպայի բաստիոն, կամ թուրք սելջուկյան այդ բանի յուրտայի հետևի պետքարան։ Ուրիշ տարբերակ չունես դու։ Դու կամ ստեղ ես, կամ այնտեղ։ Ցավոք սրտի այդ խաչմերուկի տրամաբանությունը դու չես կարող լինես բան։ Հայկական լեռնաշխարհը հարավից հյուսիս ոչ մեկ երբեք չի կտրել։ Նույնիսկ Տիգրատ Պալասար երրորդը, որը եկել էր տուշպան վերացրեց ու սենց եկավ, խալաթի մոտից հետ ֆրած, որ բանը գրել էր այն սեպագիր արձանագրության մեջ, որ աղբերտել ապրելու տեղ չի։ Ես հետ գնացի։ Հիմա հետս հետը գալով ամփոփանը ես վստահ եմ, որ ԱԳ-ին տարբեր բաների մասին խոսեցինք, բայց ամեն մեկի տակ մի կարևոր բան կար։ Գալով ամփոփմանը ներքին ու արտաքինը համադրելով, փորձելով համադրել։ Մենք ունենք նախ ներքին դաշտում կա հստակ երկու բևեռ։ Ասենք չկա 6 բևեռ, որից մենք ընտրության հնարավորություն ունենք։ Մեզ տրվում է կրկին երկու իրականում ընտրության բացակայություն կամ կառավարելի ընտրություն։ Ընտրություն չկա, եթե երկուսն են։ Այդ երկու թվացial ընտրությունն է ներքին դաշտում, նախկիններ ներկաներ, ապագաներ չկան, երրորդներ չկան, հինգերորդներ չկան։ Կան, բայց ակտիվ չեն երևում գոնե թե էսպայն, հա։ Դրա համար եմ ասում ակտիվ չեն երևում, որտեվ այդ չէ։ Եփելու process-ի մեջ դեռևս համը չի զգացվում։ Բերանում համը չի զգացվում նոր ուժերի։ Եթե դրանք համեմունք են, գոնե ինչ-որ համ պիտի զգացվի։ Հիմա դեռ ջուրն ու ուզում եմ ասեի միսը վերջում պարզվեց մսի համել չկա, բայց ջուրն ու ինչ-որ ուրիշ բան միասին եփում են դեռ առանց համեմունքների։ Կցանկանամ, որ արդյունքում փորձենք իբրև ամփոփում գալ սրան։ Կա երկու ընտրություն, որը միշտ դրվում է մեր առաջ, այդ թվում է արտաքին քաղաքականության մեջ պրոռուսական ուղղություն, եվրասիական այսպես կոչված ինտեգրացիան եւ եվրոպական արևմտյան ուղղություն։ Հավանականությունները ինչպիսին են, հաշվի առնելով արկա իրողությունները հողի վրա, օրինակ տնտեսական համագործակցություն, ռազմավարական բազմաթիվ օբյեկտների ենթակայություն ռուսական կողմին, ուղիղ ներդրումների ամենամեծ ծավալ, ուղիղ երկկողմ առևտրաշրջանության ամենամեծ ծավալ եւ սրան զուգահեռ նոր զարգացող ծիլեր տվող դեռևս քաղաքական մակարդակի վրա ամրացող հարաբերություններ արևմուտքի հետ եւ այդ երկու բևեռները, որոնք կարծես թե մեկը մի կողմն է փորձում ներկայացնել, չեմ ասում փորձում, որտեվ հաստատ 100%-ով եվրոպական կողմ ներկայացնող իշխանություն չունենք, եւ մյուսը, որ բացահայտ ներկայանում է որպես պրոեվրասիական ուղղություն։ Հիմք դնելով։ Հասկալով սրան, որն է եւ հանրային տրամադրությունների եւ իրողությունների համադրությունը։ Այստեղ մենք հեռանկարում ընտրությունը ինչպես։ Նայ, հեռանկարում շատ հեշտ է։ Մեր մոտ ընդհանուր առմամբ հին հաներին ես նաև Նիկոլ Փաշինյանի կուսակցությունն եմ առաջնորդած քաղաքական ուժն եմ դասում, այդ քաղաքական ուժերի սերիալը պատրաստ եմ նայել, խաղալ եւ ակտիվորեն SMS-ով քվեարկել,
բնակչության ոչ ավելի քան 32-34%։ Իրանք դրա մեջ են խաղում, պետք է մի խափնվեք այդ բնակչությունն է, ասենք ընտրությունների գնացողները իրանք կարան լինեն կեսից ավելին, նորմալ, եւ սրանից են իրանք օգտվում իրականում, ինչքան ժամանակ է տենց են անում։ Ինչ վերաբերվում է մնացած մասը, այնտեղ կան աբսենտիստներ, այսինքն ամեն ինչից բեզարած կամ ոչ ոմանով չհետաքրքրվող, 20%-ը տենց է, մնացածը դեպի արևմուտք Եվրատլանտյան, ես քեզ ասում եմ որպես բան էլի, Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, ես վերջի որ ամիսն է, հոկտեմբեր, Արմենի մայից հետո, մայիսի վերջից մինչև հոկտեմբեր, ես երևի 15 հանդիպում եմ ունեցել խոշոր մարդկանց հետ, ընդ որում հենց նպատակային այդ թեմայով խոսալը, ես քեզ ասեմ, չկա այնտեղ կասկած, որ փողոցում են ինձ մարդիկ մոտենում, ես չեմ հանդիպել մարդու, ով ասում է, որ Ռուսաստանը լավ է, վտանգ են տեսնում Եվրոպայից, որտեվ չեն հասկանում, եվրոպական ճանապարհից, ոչ թե Եվրոպան է վտանգավոր, այլ գնալը դեպի Եվրոպա համարում են վտանգավոր, քո ասած բանի պատճառով, որ ասենք մեր մոտ ֆիրմաներից գալի մասը, չգիտեմ, Ռուսաստանի հետ են կապնված այդ բեռնատարությունները փակում են, բան են անում, բայց եթե հասարակությունը մեր մոտ, օրինակ ավելի ուշադիր դիտի ռուսական գործող իշխանությանը պատկանող, բայց տնտեսությունը լուսաբանող ԶԼՄ-ները իրանք կտեսնեն, որ պաշտոնապես Ռուսաստանի դիրքորոշումը հետևելն է, մոտակա 6 տարին բյուջեի դեֆիցիտ, մոտակա 6 տարին գնաճ, մոտակա 6 տարին տնտեսական զարգացման եւ ուղիղ ներդրումների բացակայություն, տեխնոլոգիաների հետամնացություն, որովհետեւ բոլոր պատժամիջոցները մցրած երկրները պաշտոնապես հայտարարել են, պատժամիջոցները գործելու են առնվազն 10 տարի ուկրաինական պատերազմի ավարտի խաղաղության պայմանագրից հետո, որովհետև մոտավորապես $1 տրիլիոն ռեպարացիաներ է ուզելու Ուկրաինան, այսինքն տնտեսապես մնալ այն բանում $1 տրիլիոն է, հաշվարկը կա արդեն $1 տրիլիոն ռեպարացիաներ հաշվարկած։ Պարզապես եթե չեմ սխալվում 1.3 տրիլիոն ինքնին Ռուսաստանի Դաշնության հնան է 2024-ին։ Դե ինքը մի անգամից չի ուզում, ինքը ասում է 10 տարվա մեջ կամ երբ որ կտաս։ Իսկ բաները ասում են կվերջացնի կտա, Ուկրաինան կասի օքեյ, ես լավ եմ, հետո նոր կհանենք պատժամիջոցներ։ Այդ գնա, 15 տարի իմացի որ զարգացում չկա այնտեղ, ուղիղ ներդրում չկա։ Եվ այս պարագայում մնալ կապած ԵԱՏՄ-ին նշանակում որ Հայաստանը այսին տարբերակն է որ դու կմնաս փլատակների տակ, նույնիսկ եթե շատ առողջ տնտեսություն ունենաս ու շատ ոնց նորաձև կրթություն ստացած երիտասարդություն, որոնք հավատում են 4-րդ կետ 2 հանրապետության գաղափարներին, սիրում են Արագածը, Արարատը տեղը չեն բերում, բան սենց ինչ-որ նույնիսկ այդ պարագայում հեծանիվ են քշում, կեպկա են հագնում շենքի մեջ, բան, այդ ամեն ինչը եթե նույնիսկ անում են, մեկը փլատակի տակ ես մնալու, որովհետև նորից են բացատրում։ Դու Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի մոդելի մեջ Սամարայից փոքր ես։ Դրա համար քեզ վերաբերվում են մոտավորապես որպես Օմսկ։ Հենց իսկ ինչպես հայտնի Օմսկից վիխտ չկա։ Եվրոպական ընտրությունը, այնտեղ եվրոպական ընտրության կայֆը որ Անդորան, որտեղ բնակչությունը 3-րդ մասի չափ է, կարա վետո դնի։ Հասկանում ես, ու Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան խելոք, Իսպանիայից խելոք դեմքով գնան ասեն, չէ դե մեր մեջ ասած այդքան պարզ չի ամեն ինչ, բայց լավ։ Դե հիմա լավ ասում ես, բայց շատ է չափազանցնում եվրոպական ժողովրդավարությունը։ Բանը չէ, լսի, Օրբանը ինչ է անում։ Դե այդ Օրբանը լավ, դե Անդորայի հետ չհամեմատեցի։ Դե Անդորան շատ ավելի կրթված է այդ եպիսկոպոսը, ասեք ինքը բան չի անում, բայց թեման որն է, ձայնի իրավունք ունի, ինքը կարա դեմքը վիարկի։ Դրա մասին է խոսքը, հա։ Եթե մենք նայում ենք իրավիճակը, ասենք, դու ուզում ես, որ քեզ չափեն նրանով, թե ինչքան ես դու տարբերվում Օմսկից, թե որ դու ինչ-որ բան ես քեզանից ներկայացնում։ Տրամաբանական եմ պատասխան։ Այսինքն դու կարաս պատասխանես այդ հարցին։ Հա, ասում տրամաբանական եմ պատասխանը, որ իհարկե ես ուզում եմ գնահատել իմ ձայնի իրավունքը, ոչ թե ձայնի իրավունքի բացակայությունը։ Հա, բարձրությունը եւ բանը տեմբրը։ Հենց որ չվախեք լավ ալնելու։ Մեր հյուրն էր սոցիոլոգ վերլուծաբան Կանե Սարգսյանը։ Մենք հաճախ ենք հանդիպելու մեր տաղավարում, մինչև 2026 թվականի ընտրությունների իհարկե դրանից հետո եւս քննարկելու բազմաթիվ հարցեր, որոնք դες ուզում են։